Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Fortnite եթերում մոլորակի հավելվածն, այսօր խոսելու ենք SOS Գյումրիին նախագծի մասին, այդ համատեքստում հորովելի համերգի մասին, որը տեղի ունեցավ Վանաձորում, եւ ինչու ոչ նաեւ այն համերգի, որը տեղի է ունենալու մայրաքաղաքում կրկին հորովելի մասնակցությամբ։ Եւ մեր տաղավարում հյուրն կալել ենք պրոդյուսեր Տիգրան Վիրապյանին։ Բարև ձեզ, Տիգրան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, եւ նախ SOS Գյումրիին նախագծի ինչ հաջողություններ ունեցավ, ինչ փուլում է այն։ Ուրախությամբ պիտի նշեմ, որ SOS Գյումրիի նախագիծը իր առջև դրած խնդիրները կատարեց եւ գերակատարեց։ Ի սկզբանե գյումրեցի լուսանկարիչ Հայկ Պարսեղյանը նախատեսել էր 13 անապահով ընտանիքների, որոնք ունեն բնակարանային խնդիր, ապահովել բնակարանով կազմակերպեց դրամահավաք, բայց վերջնական արդյունքում, երբ որ ամփոփվեց բոլոր դրամահավաքի արդյունքները եւ եկած օժանդակությունների արդյունքները, նաեւ օժանդակությունները նույն բնակարանի տեսքով, SOS Գյումրին 23-24 բնակարան կարողացավ տրամադրել անօթևաններին, որոնց մեծ մասը Արուցի բաժինը իր վրա վերցրեց հոգալու խնդիրը հայկական էլեկտրացանցեր ընկերությունը, Տաշիր ընկերությունների խմբի նախագահ պարոն Սամվել Կարապետյանի որոշմամբ։ Հայկական էլեկտրացանցեր ընկերությունը 10+3 բնակարան նվիրաբերեց գյումրեցի անօթևաններին, որը, այսպես ասած, սկզբնական ստարտային թիվն էր, որ դրված էր SOS Գյումրիի խմբի առջև, իրենք իրենց առջև դրան այդ թիվը, եւ ամբողջ 13 բնակարանների հարցը լուծեց հայկական էլեկտրացանցեր ընկերությունը, եւ մնացած արդեն նվիրատվությունները եւ դրամահավաքների միջոցով հայթայթված գումարը ընդհանուր 23-24 բնակարան, 23-24 ընտանիք, կարող եմ ասել, փրկվեց այդ անմարդկային պայմաններից եւ հիմա ապրում են իրենց լուսավոր ուտակ բնակարաններում։ Շատ բար, եւ հետաքրքիր է, բնականաբար այդքանով չավարտվեցին, հա, անօթևան ընտանիքները, կարծում եմ, նախագծի շարունակություն կունենան։ Նախագծի շարունակության մասին հիմա չեմ կարող ոչինչ ասել, ուղղակի կարող եմ ասել, որ այս նախագիծը, որ կյանքի կոչվեց, չէր կարող հիմնովին լուծել այն խնդիրը, որը կա, որովհետեւ գիտեք, հազարից ավել ընտանիքներ այսօր ունեն այդ խնդիրը Գյումրիում միայն։ Ել չեմ խոսում Հայաստանի Հանրապետության մյուս մարզերի մասին, գիտեմ նաև խնդիրը կա Լոռու մարզում, մասնավորապես Վանաձորում, բայց այս նախագիծը կարևոր էր այն առումով, որ խնդիրը եւս մեկ անգամ բարձրաձայնվեց։ Բարձրաձայնվեց ոչ միայն տեղական մակարդակով, բարձրաձայնվեց նաև հանրապետական մակարդակով, եւ խնդրի լուծման պահանջը մենք փորձեցինք փնտրել ոչ միայն հանրապետությունում, այլ նրա սահմաններից դուրս։ Գիտեք, նաև մեծ թվով բարերարներ տարբեր երկրներից մասնակցություն ունեցան, ֆինանսական մասնակցություն ունեցան, բարձրաձայնումից հետո եւս մեկ անգամ խնդրի մասին մեծ մասշտաբով խոսվեց, խնդրի կարևորության մասին, ըստի սա շատ ավելի կարևոր էր, որ եւս մեկ անգամ մենք փորձեցինք խնդիրը բարձրաձայնել։ Ճիշտ է, նաեւ այդ ճանապարհին եղան լուծման նշույլներ, բայց այն գլոբալ մեծ խնդիրը, որ դրված է SOS Գյումրին, ի վիճակի չի լուծել այդ խնդիրը, նա կարող է միայն որոշակի մասով հոգալ խնդիրը, իսկ մնացած առումներով SOS Գյումրի նախագծի անդամները ուղղակի նպաստեցին, որ խնդիրը եւս մեկ անգամ վերհառնվի եւ իրոք ուշադրության արժանանա։ Շատ բարի, եւ ինչպես նախապես նշեցի, այդ համատեքստում հորովելի համերգը, որը կրկին աջակցելու նպատակ էր հետապնդում, ինչ կասեք այդ մասին։ Շատ կարեւոր է, որ նախաձեռնությանը միացան ոչ միայն գյումրեցիներ, այլ նաեւ հանրապետության տարբեր մարզերից։ Համերգային ծրագրերը, այսպես ասած, սկսվեց գյումրեցի աշխարհահռչակ դաշնակահար Տիգրան Համասյանի համերգով, արդեն կարող եմ վստահաբար ասել աղմուկ հանած համերգով, որից հետո մեծ ցնակնդիի պես մեծացավ այդ ամեն ինչը։ Գյումրիում տեղի ունեցավ համերգը անօթևանի կացարանի դիմաց, բացօթյա համերգ, որին ներկային ոչ միայն Գյումրիից մարդիկ, այլ նաև հանրապետության տարբեր մարզերից, հանրապետությունից դուրս ապրող մարդիկ, որոնք զուտ այդ համերգի համար ժամանել էին Գյումրի։ Եվ այնուհետև շատ ուրախացա, երբ որ Վանաձորի կողմից ստացվեց առաջարկ, որպես իրենք մասնակցություն ունենան նաև SOS Գյումրի նախաձեռնությանը եւ կազմակերպող դրամահավաքին, եւ Տիգրան Համասյանի համերգին ընկերների բազում, ընկերների շարքում նաև ներկա էր Վանաձորի քաղաքապետանի մշակույթի եւ կրթության բաժնի պետ
պարոն Կորպարդյանը, որը նույն համերգի օրը առաջարկեց, որպիսի Վանաձորը որևէ կերպ մասնակցությունն այդ ամեն ինչին, սա մեծ ուրախությամբ ընդունվում մեր կողմից, որովհետև շատ հատկանշական է, որ նույն խնդիրը ունեցող քաղաքը ձեռք է մեկնում իր հարևան քաղաքին, եւ եւս մեկ անգամ սա եկավ ապացուցելու, որ անօթևաների խնդիրը Գյումրիինը չի, Վանաձորինը չի, սա բոլոր հայ ամբողջ հայության խնդիրն է, եւ սա աշխարհագրություն չունի, խնդիր աշխարհագրություն չունի, եւ ես վստահաբար կարող եմ ասել, որ ժամանակի ընթացքում կգտնվի եւս մեկ նախաձեռնություն, որը կզբաղվի նաեւ Վանաձորի անօթևանների խնդրով։ Տեսեք նույն հայկական էլեկտրացանցեր ընկերության կողմից տրված բնակարանները, եւս մեկ անգամ եկավ ապացուցելու, որ բարեգործությունը աշխարհագրություն չի ճանաչում, բարեգործությունն արված է հայի համար, անկախ նրանից բարեգործությունը կատարողը որ մարզի ծնունդ ունի եւ որ մարզում է ապրում կամ ընդհանրապես Հայաստանում ապրում է, թե չէ։ Շատ բարի, եւ շարունակելով հորովելի թեման, այ հորովելը պատմություն ունեցող անսամբլ է, եւ հասկացանք ժամանակի ընթացքում, որ այդ այսպես կառույցը ճիշտ ներկայացնելը հարկավոր, եւ այդպես էլ եղավ Վանաձորում համերգ, հետագայում բավականին աշխատանքներ, եւ հիմա այսպես սահմաններից դուրս արդեն մայրաքաղաքում է նախաձեռնվում համերգ։ Ինչ նախաձեռնություն է սա, ինչպես հղացավ միտքը եւ ինչ ընթացքում է։ Մենք անցած տարի նույն այս տաղավարում խոսել ենք հորովելի համերգների եւ շրջագայության մասին, որը տեղ ունեցավ Վանաձորում, Ստեփանակերտում, Գյումրիում, եւ այդ համերգային շրջագայությունը չէր կարող տնաբանական ավարտվել մայրաքաղաքում։ Ուղղակի մայրաքաղաքում կայանալիք համերգը պահանջում էր որոշակի վերանայումներ ու շտկումներ մարզում կայացած համերգների եւ որոշակի ձևաչափի փոփոխություն։ Եվ անցած տարի դեկտեմբեր ամսին որոշվում կայացրեց, որ պիտի ամեն դեպքում մայրաքաղաքում լինի համերգը։ Մայիսի 10-ին Երևանի Հակոբ Պարոնյանի անվան Կոմեդիայի երաժշտական թատրոնում տեղի ունենա հորովելի մենահամերգը, ուղղակի որոշակի ձևաչափի փոփոխմամբ։ Եթե անցած համերգը համերգ ներկայացում էր ձևաչափով, մասնակցում էր Գյումրու դրամատիկական թատրոնը եւ հորովելը, այս անգամ մենք փորձել ենք թատերական էլեմենտների, թատերական տարերի փոխարեն ներմուծել համերգում կինոտարեր։ Այսպես ասած, համերգը համերգի պարային հատված, պարային մասի կընդմիջվեն, պարային մասը կընդմիջվեն փոքրիկ ֆիլմերով, որը կպատմի հորովելի կենսագրությունը։ Դահլիճում նստած հանդիսատեսը հնարավորություն կունենա այդ երկու ժամվա ընթացքում նաև ծանոթանալ հորովելի կեսթարյա պատմությանը։ Հետաքրքիր ձևաչափ է ընտրված, ինքը կոչվում է գեղարվեստական պատումներ մեկ արտիստի միջոցով, երբ որ հորովելի ամբողջ կենսագրությունը եւ պատմությունը պատմվում է մեկ արտիստի աչքերով։ Արդեն մենք երկու տարի աշխատում ենք հորովելի երգի պարի անսամբլի հետ, ամբողջ գովազդային արշավը կառուցված է մեկ արտիստի վրա, որը Ջինար Մխոյանն է խմբից, եւ այս գեղարվեստական պատումները նաեւ այդ ամենի դրամատական շարունակությունն է։ Ինքը կոչվում է հորովելյանս ֆիլմերի շարք Ձինարը Մխոյանի հետ, երբ որ արտիստը պատմում է իր խմբի պատմությունը, վերհիշում է իր փոքր տարիքում հորովելյան փորձերի գտնվելու ժամանակաշրջանը, հիշում է այն պատմությունները, որը կապված է իր ընտանիքի հետ, որը նույնպես երաժշտի ընտանիք է, հիշում է իր առաջին քայլերը հորովելում, մենք գեղարվեստական պատում ենք նկարահանել, նաև խոսում է այսօրվա Վանաձորի մշակույթի մասին, ընդհանրապես Վանաձորի մշակույթ հորովելից դուրս, դա Վանաձորի կամերային երգչախումբ է, գեղագիտության ազգային կենտրոնի մասնաճյուղն է, Վանաձորի երիտասարդ նկարիչ Տիգրան Թադևոսյանն է, մի շարք մշակութային կառույցներ եւս ներկայացվում է հորովելի ֆիլմերում, որը կցուցադրվի մայրաքաղաքում, եւ սա նույնպես ես խիստ կարեւորում եմ, որովհետեւ Վանաձորի մշակութային կյանքը չի սկսվում եւ ավարտվում հորովելով, այս քաղաքում տեղ ունենում մի շարք կարեւորագույն մշակութային երևույթներ, որոնք ուշադրության եւ գուրգուրանքի կարիք են զգում։ Շատ բարի, եւ գաղտնիք չէ ոչ մեկի համար, որ լավ մշակույթը պետք է փնտրել մարզերում, ոչ թե մայրաքաղաքում, ես չեմ վախենա այսպես արտահայտվել։ Այնուամենայնիվ, ինչ եք կարծում, Երևանցին ինչով է փորձում գրավել Երևանցուն այս ամերգի ինչ առավելություններ ունի։ Այս կոլեկտիվը, ես մեջ բերում եմ մայստրո Ռոբերտ Ամիրխանյանի խոսքերը, հանրապետությունում լիդեր կոլեկտիվ է։
Մոտ լինելով հողու ջրին, այս մարդիկ կարողացել են հավաքել իսկապես հրաշալի արտիստական կազմ։ Մարդիկ, որոնք օրնի բուն զբաղված են միմիային իրենց գործով։ Եվ այս արտիստական կազմի հետ, այս խմբի հետ կարելի է մեծ բարձունքներ գրավել։ Ուղղակի պետք է համապատասխան ուշադրություն եւ աշխատանք։ Ես ուրախությամբ պիտի նշեմ, որ երբ որ համերգային ծրագիրը մենք արդեն նախագծում ենք, առաջին դրական արձագանքը դա Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության կողմից էր, երբ որ տիկին Հասմիկ Պողոսյանը մեծ սիրով համաձայնվեց այս դժվարագույն շրջանում ֆինանսական օժանդակություն ցուցաբերել, որպեսզի հորովելի համերգը տեղի ունենա մայրաքաղաքում։ Մենք հանդիպեցինք Վանաձորի քաղաքապետ պարոն Սամվել Դարփինյանի հետ, որը նույնպես առանց երկրորդ խոսքի միանգամից նշեց, որ այս համերգը շատ կարևոր է Վանաձորի համար եւ այս համերգը պիտի լինի մայրաքաղաքում եւ նաեւ իր քաղաքապետանի ֆինանսական աջակցություն ունեցավ։ Լոռու մարզպետ պարոն Արթուր Նալբանդյան ունեցավ իր միջամտությունը եւ ֆինանսական աջակցությունը։ Մի խոսքով, ես շատ ուրախ եմ, որ մարզում կյանքը մշակութային է եւ մարզի եւ քաղաքի ղեկավարությունը նույնպես գտնում են, որ շատ կարևոր է, որպեսզի մարզը հաճախակի ներկայանա մայրաքաղաքին, որովհետև ցավոք սրտի մայրաքաղաքում կա կարծած մի կարծիք, որ ամեն դեպքում մարզերում չի կարող ծնվել այնպիսի մշակութային երևույթներ, ինչպես ծնվում է մայրաքաղաքում, բայց հորովելը գնում է ապացուցելու եւ արդեն իսկ ապացուցել է իր համերգային շրջագայության ընթացքում Գյումրիում եւ Ստեփանակերտում, որ այս կոլեկտիվը կարող է ձեռնոցնել Հայաստանի Հանրապետության ցանկացած կոլեկտիվի։ Շատ հրաշալի պարացանք, լավ պարային բեմադրություններ, հարուստ ժառանգություն, որը փոխանցվել է ներկայիս հորովելցիներին՝ Վանուշ Խանամիրյանից, Ազատ Ղարեբյանից, խմբի գլխավոր պալետմեստր Արայիկ Գևորգյանը, որը կարողանում է իր ձեռքը պահել ժամանակի զարկերակի վրա եւ կարողանում է խումբը, արտիստական կազմը ներկայացնել հավուր պատշաճի ոչ միայն քաղաքին, այլ նաև ամբողջ հանրապետությանը։ Իր ստացած ժառանգությունը պահպանում է մաքսիմալ եւ դրան գումարած այսօր հորովելում ծնվում են նոր բեմադրություններ, նոր պարային բեմադրություններ, որը գիտեք ոչ միայն ստեղծագործական ներուժը պետք, դրա համար նաև ֆինանսական միջոցները պետք։ Իսկ եթե այսօր կարողանում են անսամբլում տարեկան 1-2 նոր բեմադրություններ ծնվել, ուրեմն դա այն կոլեկտիվն է, որտեղ այրան շրջանառությունը ճիշտ է կատարվում, եւ այսօր այն երիտասարդությունը, որը հավաքվել է հորովելում, այն արտիստական կազմը, որ ունեն, ոչ միայն արտիստական կազմ, ես ասում եմ, ոչ միայն պարային մասի մասով, այլ նաեւ երաժշտական մասի մասով, որովհետեւ սա շատ կարեւոր է, որ հորովելը կարողանում է հանրապետությանը ներկայանալ ամբողջական արտիստական կազմով։ Ցավոք սրտի այսօր գիտեք երաժշտական գործիքներ կան, հայկական ազգային գործիքներ կան, որոնք երաժշտական դպրոցներում գրեթե դասարաններում մարդիկ չեն լինում, որովհետև ազգային գործիքներից մենք բավականին հեռացել ենք, չունենալով այն սերունդը, որոնք մեզ տալիս են երաժշտական դպրոցները, չհամալրվելով, այսօր հորովելը նաև կարողացել է պահել իր երաժշտական մասը։ Այնտեղ կան մարդիկ, որոնք որ հորովելի ծնվելուց արդեն իսկ հորովելում են մինչև այսօր, իսկ այդ մարդիկ իրոք շնորհակալության արժանի մարդիկ են, 40-45 տարի ստեղծագործել մի կոլեկտիվում, դա ըստ իս այսօրին իրոք շնորհակալության արժանի գործ է, երբ որ մենք քաչ գիտակցում ենք, որ արվեստի մարդիկ հավուր պատշաճի չեն վճարվում իրենց արված աշխատանքի դիմաց, բայց այս քաղաքում կա մշակույթը պահպանելու հետաքրքիր ավանդույթներ, որ ես գրեթե չեմ հանդիպել մեկ այլ քաղաքում, նմանը շատ Գյումրին է տարումը, որովհետև Վանաձորը եւ Լոռին մշակույթի սիրող քաղաքն է, Լոռին մշակույթի սիրող մարզը։ Շատ բար, եւ եթե հիշում եք, օրինակ Վանաձորի համերգի ժամանակ բազմաթիվ մարդիկ ցանկանում էին ներկա գտնվել, բայց տոմսերը արդեն չկային, եւ կարծում եմ հիմա էլ կլինեն ցանկացողներ Երևան մեկնելու կամ գուցե նաեւ դիտում են մեզ այդտեղ, որտեղից կարելի է ձեռք բերել տոմսերը եւ համերգի մասին ես ասեմ։ Ուրախությամբ պիտի նշեմ, որ ինչպես Գյումրի եւ Վանաձորի համերգների տոմսերը, Երևանում համերգների տոմսերը նույնպես, մենք
սահմանել ենք մայրաքաղաքային քներ։ Սա նույնպես շատ կարևոր է։ Մենք Հորովել երկի պարի անսամբլի մենահամերգի տոմսերը ուղիղ համեմատական է Հայաստանի պարի պետական անսամբլի համերգի տոմսի քների հետ։ Սա մեր կողմից արված քայլ է, որ մայրաքաղաքում ապրող հանդիսատեսը որևէ տարբերություն չտնի կոլեկտիվների միջ։ Ինձ համար չկա տարբերություն ելույթ ունեցող կոլեկտիվը Վանաձորից է, Գյումրիից, Ստեփանակերտից, թե Երևանից։ Բնակության վայրը չի որոշում բարձրաճաշակությունը և ներկայանալի լինելը։ Եվ պիտի նշեմ, որ արդեն մենք գրեթե համերգին մնացել են մեկ շաբաթ, բայց մենք նույնպես սկսում ենք մեր մոտ արդեն առաջ գալ տոմսերի ձեռքբերման խնդիրը, որովհետև տոմսերի մեծամասնությունը արդեն վաճառված է։ Երևանում մեծամասնությունը վաճառված է և առավելքան վստահ եմ մոտակա օրերի ընթացքում մնացյալ մասն է կսպարվի, մենք լեպ-լեցուն տալիչ կունենանք։ Եվ համերգը նաև առանձնանում է նրանով, որ այս անգամ կպատրաստվի նաև համերգի հեռուստատեսային տարբերակը։ Հայաստանի հանրային հեռուստատեսությունը նկարահանում է ամբողջական համերգը հանրայինի ոսկե ֆոնդի համար, և մենք ունենանք Հորովելի համերգ ներկայացման լավագույն հեռուստատարբերակը, մինչև այս ունեցածների մեջ լավագույնը, որովհետև ցավոք սրտի մենք միշտ չենք կարողանում հավուր պատշաճի ինչպես հարկն է կազմակերպել նկարահանման պրոցեսը ամբողջական համերգի, և շատ կարևոր է, որ Հայաստանի հանրային հեռուստատեսությունը նախաձեռնությունը վերցրեց իր վրա։ Շատ կարևոր է նաև տեղի հեռուստատեսության մասնակցությունը այս գործընթացներին։ Տեսեք, համերգը Երևանում է, կարծիք կա, որ գրեթե կարևոր չէր տեղում ցուցադրել հոլովակներ, տեղում ցուցադրել պատմող ֆիլմեր, բայց մենք հեռուստատեսության հետ և հեռուստատեսության տնօրության հետ եկանք ընդհանրային հայտարարի, որ այո, պետք է։ Պետք է, որ լորի բնակիչը տեսնի, թե իր խումբը ինչ է անում մայրաքաղաքում։ Պետք է, որ լորեցին հասկանա ինչ է կատարվում մայրաքաղաքի մշակութային կյանքում և այդտեղ ինչ ներգրավվածություն ունի իր կողմից ներկայացվող խումբը։ Եվ այս երկու ամիսների ընթացքում նաև ձեր հեռուստատեսությամբ մենք ցուցադրեցինք նախապատրաստական աշխատանքի մասին ֆիլմեր, ցուցադրեցինք մի քանի ռեպորտաժներ, որը կապված էր, թե ինչպես ենք պատրաստում համերգը Երևանյան, և արդեն համերգային վերջնական տարբերակը լինելուց հետո նաև մենք դիմենք Հայաստանի հանրային հեռուստատեսությանը, որ նաև ցուցադրման իրավունքը տրամադրի ձեր հեռուստատեսությանը, որտեղ շատ կարևոր է, որ ես տեսնում եմ այն հպարտ աչքերը լոռեցիների, որոնք Երևանի տարբեր մասերում տեսնում են Հորովելի պաստառները։ Ես տեսնում եմ այն լոռեցիներին, որոնք հպարտությամբ մոտենում են դրամարկղի և գնում են իրենց Հորովելի տոմսերը Երևանյան համերգի։ Նաև այս նախաձեռնությանը մեզ միացել է Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը, Ամալիա Եղանի նախաձեռնությունն է սա, և նաև Վանաձորից 60-ից ավելի ուսանողներ հատուկ այդ համերգի համար կմեկնեն մայրաքաղաք և ներկա կգտնվեն Հորովելի համերգին։ Այսպես ասած, ճակերտների մեջ հետաքրքրվածը գրուպը պաջերշկի, և նաև վանաձորցիները կտեսնեն և ևս մեկ անգամ իրենց խմբով հպարտանալու առիթ կունենան մայրաքաղաքում։ Այնուամենայնիվ, իմ հարցին չպատասխանեցիք, որտեղից կարելի է ձեռք բերել տոմսերը։ Տոմսերը վաճառվում են tomsarkh.am կայքում, կարող են առցանց պատվիրել տոմսեր կամ պատվիրել 060-276-000 հեռախոսահամարով, և տոմսերը անվճար կառակվեն։ Շատ բարի, և ինչ դուրս մնաց մեր զրույցից, ինչ ունեք ավելացնելու։ Ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ այն մարդկանց, որոնք հնարավորություն տվեցին մեզ, որ մենք կարողանանք այս համերգային ծրագիրը կազմակերպել մայրաքաղաքում։ Համերգային ծրագիրը մենք կազմակերպում ենք ի սկզբանե հաշվի չառնելով, որ գիտեք ինչ կասա մարզային խումբ է և ամեն ինչ ընդունել է, ոչ, համերգին բերվելու է հզոր լուսային և ձայնային տեխնիկա։ Համերգին հրավիրված է այն տեխնիկական սպասարկող անձնակազմը հանրապետության, որոնք սպասարկում են շատ մեծ միջոցառումներ հանրապետությունում։ Համերգի համար կառուցվում է և կծագրվում է նոր բեմի դեկորացիա։ Համերգին լինելու են էկրաններ, համերգին լինելու է ժամանակակից տեխնիկա։ Մի խոսքով, մենք սրանով ուզում ենք ասել, որ մեզ համար շատ կարևոր է, որ մենք կարողանանք մայրաքաղաքային մակարդակի համերգ մատուցել մայրաքաղաքի հանդիսատեսին։ Եվ
Ես գտնում եմ, որ համերգը ոչինչով չպիտի զիջի Ստեփանակերտում կայացած համերգին, Գյումրիում կայացած համերգին, Վանաձորում կայացած համերգին. Կազմակերպիչների համար համերգի վայրը կարևոր չի, մեզ համար կարևոր չի, որ գիտեք ինչ կա այս համերգը մայրաքաղաքում, մենք մեկ սանդղակ ավելի որակյալ տենք, ոչ, մենք նույն համերգը նույն տեխնիկայով ցուցադրել ենք Գյումրիում, նույն համերգը ցուցադրել ենք Վանաձորում, ես ցուցադրել ենք մայրաքաղաքում, ուղղակի որոշակի տեխնիկական միջոցներ ավելացրել ենք զուտ համերգի հեռուստատեսային տարբերակի համար, որը հեռուստատեսության պահանջն էր։ Իսկ մնացածը ես վստահ եմ, որ մենք մայիսի 10-ին Պարոնյանի թատրոնում կանենք Հորովելյան շատ հետաքրքիր հրավառություն։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, ես հիշեցնեմ իմ զրուցակիցը, պրոդյուսեր Տիգրան Վիրաբյանն էր, այսքան այս ժամի համար, մնացեք մեզ հետ։